2020 թվականի աշնանը սկսված պատերազմի պատճառով Արցախից տեղահանված Գրիգորի բազմազավակ ընտանիքն օրերս ևս մեկով համալրվեց։ Սեպտեմբերի 19-ին ծնվեց նրանց 8-րդ երեխան։ Ընտանիքի հայրն ասում է, մինչև պատերազմը որևէ խնդիր չեն ունեցել, աշխատել է երեխաներին ամեն ինչով ապահովել, որպես բազմազավակ ընտանիք Արցախի կառավարությունը գումար էր նախատեսել, որ նրանց համար տուն գնային, սակայն պատերազմը բոլոր պլանները խառնեց, իջիկ դարձան։ Շատ էին ընդ երեխեքը, բազմազավակներ շատ կային, դրա համար հերթականությունով չհասա, միջով հասնելը 7-րդն է ծնվավ, 7-րդն է ծնվավ, էլի հոկտեմբերի մեջ պետք է արդեն փողը փոխանցում անեին, թղթերը սախտված էր, պետք է արդեն տային, նորմալ մեծած տուն էր, մոտ 20 միլիոնի չափով, մտեց 20 միլիոնի պահը պատերազմն է սկսվավ, սեպտեմբերի 27 է սկսվավ, հոկտեմբերի մեջ պետք է տուն առնեին, դա սկսվավ, պետք մնաց այդ տունն էլ, իմ տունն էլ սնայրադանգ է, վաղջիվորդով, վաղջիվորդս, սնայրադանգելը վալնեց ճակատի պատը, այսինքն զալի պատը, դարելը բալկոն, այդ վիճակն է։ Գրիգորն ընտանիքին քաշաթաղից հասցրել էր Էջմիածին, իսկ ինքը վերադարձել Արցախ, դիրքեր, սակայն նոյեմբերի 9-ին ստորագրված կապիտուլացիայից հետո նա ևս եկել էր Էջմիածին։ Մի քանի ամիս վարձով բնակվելուց հետո բազմազավակ ընտանիքը տեղափոխվել էր հայրական տուն, սակայն այստեղ ևս երեխաների համար բավարար պայմաններ չկան։ Ահա որ ըստ է վիճակը, հեսա ծմերնալ մոտիկանումը, երեխեքս չգիտեն, մի կերպ մեկս մեր փոքրերին մեր ծոսն են քնցրել, մեր կողմ են քնցրել, այդ վիճակն էլի, ըստեղ ուզում, մեծ խնդրանք եմ ուզում, որ օգնեն, գնա ապահովեն մի բնակարան, ապահով բնակարան, որ նորմալ կարնա մի երեխքին տեղավորեն իրենց սենյակները, երեխքիս համար չեմ ասեմ, ըստ պահանջի, բայց նորմալ պահանում, ոստը խնդիրը տան պահովա, ինձի տունը պետք, եթե կարա օգնության կարգով, օգնեն մեր բարերարները, մեր սիրելի ժողովրդը, որը որ կարող է օգնելու պահանի, օգնեն ես երեխքիս կարնեմ տեղավորեմ։ Մեր պայմանները այդքան էլ հաջող չեն, ասեմ պայմանները հարմար, սաղ տեղաշուները, տնտաները, մատրասները փռամ են բոլերին, երեխեք իրար վրանգած, դես քնում են, սենյակ էլ չկա այդքան, ու իրանք առանձ է սենյակներում քնեն, դժվարը, դժվարությունը էդ ա, որ իրար գլխի ենք հավաքված, ձմեռն էլ ահավոր վիճակ ա, ամեն երիկները այսպես մատրասները փռում ենք, հեսա երեք հատ մատրասը փռում ենք գետիները, երեխեքը դե են քնում բնակվում, դե ամուս ես, դե ես, երեխեքիս հավաքում ենք իրակլուտ ու տիրություն ենք անում, այդ մատրասներով քնում ելնում են, առավոտ են էլ նորից հավաքում դնում ենք տեղաշուրի վրա, ինձ է։ Մեր նեղությունը պնեմ երեխեքիս բնակարանա, որ գույնա մի քանի սենյակն է, երեխեքը սինյակ սենյակները ունենան, հանգիստ նստեն։ Գրիգորը քաշաթաղի իր տնից շատ բան չէր կարողացել բերել, ընդամենը երկու մահճակալ, պահածոների մի մասը և մոտ 20 հավ։ Կարևորը, որ իմ երեխեքը ձյուեն են տան, թարմ ձյուն, չեն կարնան, ես էլ մեր հավանացը, ձյուեն են, մի հատ ձյուեն ածյարդեն, հավերս, օրը մի հինգ հատ, վեց հատ ձյու ենք վիկալը, մեր երեխեքը ստավել ու տմեն, զուրկ չեմ մնամ, չեմ տալի, թարմ ձյուն ավել լավա, կանստե խանտի ես իմ քանի օրվա ձյու առնեմ ու տեմ, թարմը ձյուվես լավը չկա, ուզում ենք անասուն վերցնենք, անասուն երեխեքին կատա, մածունա, պանիրա, ամեն ինչ կկցենք, անասուն օրն էլ շատ լավ կնի։ Ձյուն տունը պետք սեփական տուն,
ճիշտ հաստեմ մնում եմ, բայց ժամանակով եմ մնում։ Որական տունըսը այդ ուզում ես իմ սեփական ունենամ, որ կոմ սարքե անասում ունենամ ինձ այդ օգտիցները, ես նիստ նեղ մարդիկ էր կան, թող տանեն նեղ մարդկանց մեր տղերքի ոջախները թող տան, ուստե ինձ մի հարմարով է նորմալ սեփական տունապետ կոմով, թեկուս կոմն էլ մի պուչուր կոմ էլ ունի, կարամ ավելացնեմ, հարմարդին մի խոսքով ես կարենամ, անասնարնեմ, աշխատեմ, իմ անասնով իմ ընտանիքը պահեմ, իմ խնդրանքը հետ է, իմ ուզածը հետ է, ես ոչ խնդրում եմ ինչ-որ ինձի օգնություն տան, կամ սննդի պակաս, շողերի պակաս, ոչ մի բան չունեմ երեխեքս, ամեն ինչ նորմալ է, դրստը տան պրոբլեմն է, մի նորմալ տունը պետք ինձի, հետ է իմ խնդրանքը կառավարության կողմից, որ օգնեմ, բաժանեմ, հլա ութով չեմ եզրափակվում, հլա երկուսն էլ ուզում տղեկից լրացնեմ աղջկերքիս հետ, հինգ աղջիկ ունեմ, երեք տղա, երրորդ տղաս ծաղվել էր, ըստ երկու չորս օր առաջ, երկու տղա էլ նախատեսում եմ ունենալ,